մի մարդ ու կնիկ են լինում։ Էս մարդն ու կնիկը իրար հավանելիս չեն լինում։ Մարդը կնկան ասում է հիմար, կնիկը մարդուն։ Ու միշտ կռվելիս են լինում։ Մի օր էլ մարդը մի քանի փութ եղու բրինձ է առնում, տալի մշակի շալակը, տանում տուն, կնիկը բարկանում է։ Այ որ ասում եմ հիմար ես, չես հավատում։ Էսքան եղնու բրինձը միանգամից ինչի՞ համար ես առել բերել, հորդ քելեխն ես տալի, թե թղիդ հարսանիքն ես անում։ Ինչ քելեխ, ինչ հարսնիք, այ կնիկ, ինչ ես խոսում, տար պահի բարեկենդանի համար է։ Կնիկը հանգստանում է, տանում է պահում։ Անց է կենում մի առ ժամանակ, էս կնիկը սպասում է, սպասում է, բարեկենդանը չի գալի։ Մի օր էլ հրամքում նստած է լինում, տեսնում է մի մար վռազ-վռազ փողոցով անց է կենում, ձեռը դնում է ճակատին ու ձեն է տալի։ Ախպեր, ախպեր, հլա մի կանգնի։ Տղեն կանգնում է։ Ախպեր, բարեկենդանը դու հո չես։ Անցվորականը նկատում է, որ էս կնկա ծալը պակաս է, ասում է, հա ասեմ, ի տեսնեմ ինչ դուրս կգալի։ Հա, ես եմ բարեկենդանը, քույրիկ ջան, ի՞նչ ես ասում։ Էն եմ ասում, որ մենք քո ծառան հո չենք, որ էսքան եղնու բրինձը պահենք։ Ինչ որ պահեցինք, հերիք չէր, չես ամաչում, ինչի՞ չես գալի քո ապրանքը տանում։ Դե, էլ ի՞նչ ես նեղանում, քույրիկ ջան, ես էլ հենց դրա համար եմ եկել, ձեր տան տեղն էի ման գալի, չէի գտնում։ Դե արի տար։ Էս մարդը ներս է մտնում, սրանց եղնու բրինձը շալակում է, կրունկը դեսն է առնում, երեսը դեպի իրենց գյուղը։ Մարդը գալիս է տուն, կնիկն ասում է. Հա, էն բարեկենդանն եկավ, իր բաները իրեն սևցրի տարավ։ Ինչ բարեկենդան, ինչ բաներ։ Այն եղնու բրինձը, մին էլ տեսնեմ վերևից գալիս է, մեր տանն էր ման գալի, կանչեցի, մի լավ էլ խայտառակ արի, շալակը տվի տարավ։ Վայ քո անխելք տունը քանդվի, որ ասում եմ հիմար ես, հիմար ես, էլի, ո՞ր կողմը գնաց։ Այ էն կողմը։ Էս մարդը ձի է նստում, ընկնում է բարեկենդանի ետևից։ Ճանապարհին բարեկենդանը ետ է մտիկ առնում, տեսնում է, որ մի ձիավոր քշած գալիս է, գլխի է ընկնում, որ սա կնկա մարդը պետք է լինի։ Գալիս է, հասնում է իրեն։ Բարի օր, ախպերացու։ Աստծու բարին։ Հո էս ճամփովը մարդ չի անցկացավ։ Անցկացավ։ Ի՞նչ ուներ շալակին։ Եղու բրինձ։ Հա, հենց էդ եմ ասում, ինչքան ժամանակ կլինի։ Բավականին ժամանակ կլինի։ Որ ձին քշեմ կհասնեմ։ Որտեղի՞ց կհասնես, դու ձիով, նա ոտով, մինչև քու ձին չորս ոտը կոխի, մին, երկու, իրեք, չորս, նա երկու ոտով, մեկ երկու, մեկ երկու, մեկ երկու, շուտ-շուտ կգնա, անց կկենա։ Բա ինչպե՞ս անեմ։ Ինչպես պետք է անես։ Ուզում ես ձիդ թող ինձ մոտ, դու էլ նրա պես ոտով վազի, գուցե հասնես, հա։ Հա, էդ լավ ես ասում։ Վեր է գալիս, ձին թողնում սրա մոտ ու ոտով ճանապարհ ընկնում։ Սա հեռանում է, թե չէ բարեկենդանը շալակը բարձում է ձին ու ճամփեն ծռում քշում։ Էս մարդը ոտով գնում է, տեսնում է, որ չհասավ։ Ետ է դառնում, ետ է դառնում, տեսնում է ձին էլ չկա։ Դե գալիս է տուն, նորից սկսում են կռվել։ Մարդը եղու բրինձի համար, կնիկը ձիու։ Մինչև օրս էլ էս մարդն ու կնիկը կռվում են դեռ։ Սա նրան ասում է հիմար, նա սրան, իսկ բարեկենդանը լսում ու ծիծաղում։ Որ ասում եմ շաշ ես, ուրեմն շաշ ես։ Որ ես եմ քեզ ասում շաշ ես, ուրեմն շաշ ես։ Այսենց էլ մինչև օրս կռվում են։